Հրատարակության կապակցությամբ հարգելի դատարան ինձ հայտնի է նախագահի գործողությունների դեմ առարկել կամ բողոք ունենալը կողմերի գործողությունների դեմ բողոքներ քրեական դատավարությունում մի քիչ այլ բան է հասկացվում։ Կողմերի գործողությունների դեմ բողոք, շնորհակալություն։ Հարգելի դատարան, առհասարակ մենք պաշտպանության կողմը որևէ քրեական գործով, միայն այս գործով չէ, իրավունք ունենք կասկածի տակ դնել քննիչի գործողությունները, իրավունք ունենք կասկածի տակ դնել դատախազի գործողությունները, հենց դրա համար ենք մենք դատավարության մասնակից, որովհետև եթե մենք դուրս գանք ենք անխավարկածից, որ քննիչ եւ դատախազը ամեն ինչ անում են օրինական, էլ եմ ասում, ոչ մեր, ոչ դատարանի կարիքը չի լինի։ Ու մենք իրավունք ունենք անել դա բոլոր գործերով, բայց այս գործով առավել եւս դրա իրավունք ունենք։ Մենք իրավունք ունենք Քրեաչա Մուշեղյանի գործողությունների կասկածի տակ դնել, որտեղ բազմիցս հաստատվել է այդ գործողությունների ապօրինի լինելը, ընդ որում հաստատվել է օրինական ուժի մեջ գտնվող դատական ակտերով։ Իրավունք ունենք կասկածի տակ դնել դատախազի գործողությունները, որովհետև դրանք էլի խախտումներ են պարունակել եւ արձանագրվել են դատարանների կողմից։ Այն որ այդ խախտումները արձանագրվել են ու դրանով դեռևս գործողություններ հաջորդական չկան, այդ խախտումների հետ կապված, չի նշանակում, որ այդ խախտումները մոռացվել են եւ հետևանքներ չեն առաջացնելու։ Բայց առնվազն այս միջնորդության քննարկման շրջանակներում դա մեզ առավել քան բավարար հիմք է տալի կասկածի տակ դնելու բարույթ իրականացնող մարմնի եւ դատախազների, հենց ասեմ, առաքինության այդ բառեստոչը նեղանան, որտեղ խախտումներ բազմաթիվ արձանագրվել են։ Ու այս գործով քննիչը ասում է, որ ինքը մեղադրական ապացույցներ է ուղարկել։ Սա արդեն հիմք չի կասկածելու համար, սա հիմք է պնդում կատարելու համար, որ չի ներկայացվել դատարանին։ Այն ինչ որ կարող է օգտագործվել պաշտպանության իրավունքի իրացման համար։ Ու ի վերջո չմոռանանք, հարգելի դատարան, որ երբ որ պնդում կարող է կատարվել, որ այն մնացած նյութերով որևէ կարևոր բան չկա կամ չի ապացուցվում, որ կարևոր բան կա, չմոռանանք, որ այդ նյութերից ինչ որ փոքր ծավալ, այնուամենայնիվ մեզ հասանելի եղել է հրապարակային դատական գործերից։ Ու երբ որ պնդում է կատարվում, որ այն գործով, այս գործի համար ոչ մի նշանակություն ունեցող բան չկա, առաջիկայում 1-2 նման տվյալ նաև կներկայացվի այն կոնտեքստում, որ այդպիսի տվյալներ եղել են, այդպիսի տվյալներ հիմք են հանդիսացել դատական ակտերի կայացման համար, այսինքն դատարանների կողմից հաստատված փաստական տվյալներ են, որոնք այս գործում չկան։ Բայց որպեսզի մենք օրինակ չասենք տվեք 600 հատորը բացառությամբ 40-րդ հատորի 100-րդ գործթերթի նյութի, մենք ասում ենք ամբողջ նյութերը, որտեղ այդ 1-2 տվյալը բավարար չէ պատկերացում կազմելու գործի ամբողջ էության վերաբերյալ։ Բայց այդպիսի տվյալներ առկա են, ու ես ցավ եմ ապրում, որ հիմա այս դատական դահլիճում կարող է պնդում կատարվել, որ այդպիսի տվյալներ առհասարակ առկա չեն, որտեղ պետք է մտածել նաև 2-3 քայլ առաջ, ինչ կարող է ներկայացվել դրանի պատասխան։ Դիտարկեք քրեական գործ։ Մեր դատավարական հակառակորդները որոշակի հաջողությամբ կարողանում են օգտվել են հանգամանքից, որ այս գործը շատ բարդ է, խառնա տասնյակ տարվա քրեական գործ է եւ բազմաթիվ ճյուղավորումներ ունի։ Մեզ էլ իրականում շատ դժվար է այդ ճյուղավորումների մեջ շատ արագ կողմնորոշվելը։ Բայց այդ հանգամանքից օգտվելով ներկայացում է դատավարական որոշակի ձևական պրոբլեմներ, ձևական խոչընդոտներ արդար դատականության իրացման ճանապարհին։ Քրեական գործ, եթե այն առանձնացված չի օրինակ ինչ-որ գործից, որը կասեն մայր կամ իրանի ասելով հայր գործից։ Պատկերացնենք բարույթ իրականացնող մարմինը հավաքում ապացույցներ գործի ամբողջական քննության շրջանակներում, վերջում առանձնացնում ապացույցներից 1 ապացույց, 2 ապացույց մեղադրական բնույթի, դնում մեղադրական եզրակացության հիմքում ուղարկում դատարան։ Բայց նույն քրեական գործի մյուս տվյալները պաշտպանության կողմից չեն ներկայացվում։ Օրինակ, մեկը տեսել է սպանություն կատարողին, ըստ իրեն նմանացնում է ինչ-որ անձի։ 10 անձ հաստատում է, որ այդ անձը տեղ չի եղել։ Հիմա այս 10 անձի ցուցմունքը ոչ մեկ չի իմանալու, որովհետև դա թաքցվել է։ Իսկ այն մեկ անձի ցուցմունքը որոշակի ենթադրության հիմք կարող է դառնալ դատարանի համար։ Ես շաբաթանցնում եմ այս օրինակով, բայց
Եթե այդպիսի մեկ քրեական գործը, որից մաս առանձնացված չէ եւ ապացույցներ ֆիլտրվեն, պաշտպանության կողմից թաքցվի տեղեկատվություն, արդյոք այդ քրեական գործը համապատասխանում արտարդատականության պահանջներին։ Միանշանակ ոչ։ Եթե այդ սկզբունքին մենք հստակ պատասխանում ենք եւ անցնում ենք առաջ, նույնը կիրառել է նաեւ բարդ քրեական գործի դեպքում, որովհետեւ էլի նույնի հետ գործ ունենք։ Այստեղ ձևական ընթացակարգերը պետք է խնդիր չառաջացնեն։ Մենք ունենք քրեական գործ, որով բազմադրվակ իրադարձությունների վերաբերյալ կատարվել է քննություն 10 տարվա ընթացքում, շատ տարբեր մարդկանց մեղադրանքներ են առաջադրվել, որոշները գնացել են քրեական գործերով դատարան, դատապարտվել կամ արդարացվել։ Այս գործի շրջանակներում նախաքննության գաղտնիքին հղում կատարելը նույնպես որոշակի պատերվակ է, ոչ թե պատճառաբանություն։ Ինչի, որովհետև այս քրեական գործերում, որ ներկայացվել են, ձեզ կրկին կան տվյալներ Գևորգ Կոստանյանի, Վահագն Հարությունյանի, Ալիկ Սարգսյանի, պաշտոնատար, Արցախյան պաշտոնատար այլ անձանց վերաբերյալ, որոնք կապ չունեն մարտի 1-ի իրադարձությունների հետ, այսինքն այդ օրերի գործողությունների հետ։ Բայց այս գործի նյութերում առկա են։ Ու մեղադրական եզրակացության մեջ էլ, երբ որ հրապարակի կտեսնենք, առկա են բազմաթիվ դրվագներ, որոնք վերաբերում են այլ կոնկրետ անձանց կամ այլ չկոնկրետացված անձանց։ Այդ ամեն ինչը հետ չի պահել Վարուժ իրականացնող մարմին այդ նյութերը դնել այս գործի մեջ։ Այս գործի մեջ կա 2008 թվականից մինչև 10-11-12 թվականներից առանձին վերցված դրվագներ։ Օրինակ, իմ տպավորությամբ ամբողջական փաթեթ կա նախնական քրեական գործից մահացած անձանց վերաբերյալ կատարված քննությունից։ Կան փորձաքննություններ եւ այլ ցուցումներ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այդ քրեական գործը, որի նախաքննությունը հիմա շարունակվում է, ու որը պաշտպանվում է նույն գաղտնիքով, որին հղում են տալիս մեղադրանքի կողմերը, այդ նախաքննությունից նյութեր ավելացվել են այս գործի։ Ու մենք տեսնում ենք, որ մեղադրական եզրակացության մեջ կատարվել են պնդումներ, որոնք առաջինը չեն համապատասխանում օբյեկտիվ իրականությանը, երկրորդ չեն համապատասխանում օրինական ուժի մեջ մտած դատական ակտերով հաստատված փաստական տվյալների։ Դատախազությունը վիճակում է այդ փաստական հանգամանքները։ Իրանք գտնում են, որ իրականությունը այդպես չի եղել, պետք է ներկայացնեն իրանք այլ լույսի ներքո։ Բայց այդ պարագայում թաքցնում են այն ամբողջ տարիների քննությունը, որով հաստատվել են այդ հանգամանքները։ Շատ հեշտ է հարգելի դատարան վերցնել ըստ իրենց պիտանի ինչ-որ ապացույց, թողնել նախնական քննության փուլում դրան հակադրվող ապացույցները, դրան մասին ոչ մեկ չի իմանալու։ Առնվազն չի իմանալու այնքան ժամանակ, ինչքան տևելու է այդ քրեական գործի ամբողջ ընթացքը։ Այսինքն եթե չբացահայտված կտորել մնա, այդ քրեական գործը տասնյակ տարիներ մնալու է քննության։ Ու այս տրամաբանության շրջանակներում ոչ մեկ չի իմանալու։ Մենք չենք իմանալու, դատարանը չի իմանալու, հանրությունը չի իմանալու, թե վերջո տեղ բան թաքցվեց, թե ոչ։ Որովհետև էլի եմ ասում, մենք վարույթ իրականացնող մարմնին եւ դատախազությանը վստահելու հիմքեր չունենք։ Ու դուք էլ չպետք է դա ունենաք, որովհետև եթե դուք ունեք այդպիսի հիմքեր նրանց վստահելու, ձեր առաքելությունն եք կասկածի տակ է դրվում, որտեղ ի վերջո դուք պետք է գնահատեք դատավարության մրցակցից կողմերից, ում ներկայացած ճշմարտությունն է ի վերջո հաստատվում։ Հիմա նաև քննարկվեց էլի մեղադրական, ինչ-որ տենց ելևէջներով, որ մենք անհիմն պնդումներ ենք կատարվում, որ հասարակությունից նույնպես թաքցվում է այս քրեական գործի նյութերը։ Այո, թաքցվում է հարգելի դատարան, որովհետև այստեղ մասնավոր եւ հանրային շահը միայն պաշտպանության եւ մեղադրանքի կողմի դիրքորոշումների մեջ չէ։ Այստեղ հանրային շահը դրսևորվում է նաև հասարակության ակնկալիքով այս գործի վերաբերյալ։ Մենք հիմա չենք խոսում այս միջնորդության շրջանակներում ով է մեղավոր, ով չի մեղավոր, ում մեղադրական եզրակացությունը հաստատվելու, ումը հետքվելու, կամ ում արդեն իսկ հաստատված մեղադրական եզրակացությունը հաստատված օրինական ուժի մեջ մտած դատավճիռն է, որ կասկածի տակ չի դրվելու։ Մենք խոսում ենք դրա մասին, որ ամբողջական քննությունը պետք է ոչ միայն մեզ եւ ձեզ,
այլև մեր հանրության։ Ընդ որում շատ կարևոր արձանագրում քրեական դատավարության օրենսգրքից ամբողջական օրինական քննությունը պետք է անհրաժեշտ լինի նաև վարույթն իրականացնող մարմնի եւ դատախազության։ Ամենայն դեպս այդպես է նշվում քրեական դատավարության օրենսգրքում։ Այստեղ առանց կանոնների մենամարտ չի, որով ինչ եղանակով կարողանում է փորձում է իրան առաջ տանել։ Այստեղ պետք է դատավարական կանոնների եւ ամենակարևորը դատավարական սկզբունքների պահպանմամբ փորձել հաջողության հասնել։ Եթե սկզբունքները անտեսվում են, զենքերի հավասարությունը կիրառելի չի լինելու այս դեպքում։ Ու զենքերի տեսանկյունից, հավասարության տեսանկյունից։ Նախաքննությունը ունեցել է տվյալներ, ամփոփ տվյալներ եւ նաեւ իրավական որոշակի խնդիրներ։ Այդ նախաքննությունը զենքերի հավասարության տեսանկյունից եթե փորձենք ներկայացնել մի քիչ վերահսկված ձևով, այդ զինանոց է, որտեղ բազմաթիվ զենքի տեսակներ կան։ Եվ յուրաքանչյուր կողմը այդ նախաքննությունից ընտրում է այն զենքը, որով ինքը ուզում է կռվել կամ պաշտպանվել։ Հիմա դատախազությունը իր համար պիտանի զենքերը ըստ իրենց ընտրել են, երբ որ հերթը ասել է մեզ, որ մենք էլ պետք է ընտրենք մեր զենքերը պաշտպանվելու համար, ասում են դուք այդ սենյակ մուտք գործելու իրավունք չունեք։ Պաշտպանվեք ինչպես կարող եք։ Թե այնտեղ ինչ կա, զենք կար, զենք չկար, այդ հարցին էլ կարևոր չի պատասխանել։ Դուք պետք է պաշտպանվեք հնարավոր բոլոր եղանակներով, բայց մենք այդ եղանակները ձեզ չենք ապահովելու։ Եվ մենք դատարանին խնդրելու ենք, որպեսզի դատարանն էլ չապահովի ձեզ այդ եղանակներով իր լիազորությունների շրջանակում։ Այս է դիրքորոշումը։ Հիմա այս գործի քննությունը իմաստ ունի շարունակել այս պարագայում։ Դատախազությունը եւ դատախազները իրենք են ընտրում իրենց մեղադրական եզրակացության հիմքում ինչ ապացույցներ դնեն։ Եվ իրենք են պատասխանատու իրենց ներկայացած մեղադրական եզրակացության համար։ Խնդիրը դրա մեջ չի։ Ու ձեզ ներկայացված քրեական գործերում կան բազմաթիվ նաև նյութեր, որոնք ընկած չեն մեղադրական եզրակացության հիմքում, չէ՞, կան դեպքերություններ ինչ-որ եւ այլն, որոնք դատարանը կարող է գործել որպես ապացույց չհետազոտի։ Բայց առնվազն դրանք պետք է հասանելի լինեն դատարանին եւ պաշտպանության կողմին։ Հիմա այս փոքր հատվածով հասանելիությունը իրականում պատրվակը եւ փողարկումը այն խնդիրը, ինչի մասին մենք բացրացանք։ Այս դատական process-ի ընթացքում ամբողջական քննություն չի կարող կատարվել եւ չի կարող կայացվել իրավաչափ դատական ակտ, քանի դեռ գործի ամբողջական նյութերը հասանելի չեն դատարանին եւ մեզ։